Ուրեմն ընկերոջս Հակոբի հետ Սևանից թարմ ձուկ ու մի քիչ էլ գյուղի բաստուրմա էինք առել։ Հակոբը նայում է տոպրակներին ու լացակումած ասում է. «Ապեր, այսօր դնենք ավտոյի մեջ։ Մի ամիս մեքենայից խաշարանի հոտ ա գալու։ Կնիկդ քեզ տուն չի թողի»։ Բայց ես Eldrive-ից այդ նոր Zeekr-ն էի վերցրել։ Ասում եմ՝ հանգիստ, ախպերս։ Գնացի, դիմացի կապոտը բացեցի։ Հակոբը աչքերը չռած նայում է, ասում է. «Արա, ուզում ես մատոլի վրա խորովես»։ Ասում եմ՝ «Տո այ տղա, մատոլ չկա, սա լրիվ դատարկ բագաժնիկ ա»։ Ձկներն ու բաստուրմեն սիրուն շարեցինք դիմացը։ Ժողովուրդ, ամբողջ ճամփին մեքենայի մեջ մենակ թանկանոց կաշվի ու կլիմատ-կոնտրոլի մաքուր օդն էր։ Ոչ մի հոտ չկար։ Էդ Eldrive-ի տղերքը, որ սենց ավտոներ են բերում, հաստատ մտածել են մեր հայկական համեղ, բայց հոտավետ ուտելիքների մասին։